Ձեր նպատակը կոռուպցիայի դեմ պայքարելը չի, վերացնելը չի հետևանքները։ Ձեր նպատակը ցույց տալն է, որ կա այդ խնդիրը, այսինքն անհասցե, անտրամաբանական մեղադրանք ներկայացնելու համար։ Ասում եմ, մշտապես կոալիցիա եք եղել։ Կարող է Լևոն Տեր-Պետրոսյանի հետ էլ են կոալիցիա եղել։ Լևոն Տեր-Պետրոսյանի թիմի անդամ եղել է Նիկոլ Փաշինյանը։ Էլի մարդիկ կան ստեղ նստած, որ եղել են Նիկոլ Փաշինյանի եւ, ներողություն, Լևոն Տեր-Պետրոսյանի թիմակիցները։ Այսինքն դուք Լևոն Տեր-Պետրոսյան 90 թվականից մինչև 98 թվական, 7 տարի էլ հիմա 15 տարի իշխանություն եք։ 15, բայց թե տենց ասում եք, այս մարդը եղել է բարձրաստիճան պաշտոնյա, դուք էլ, ստեղ նստած մարդիկ, Անդրանիկ Քոչարյան, կստացի շատ ուժեղ քայլ արեցիք իրան, որ այդ չթողեցիք էթիկայի հանձնաժողով ստեղծելը։ Մարդը սենց հանգիստ նստած է, тише воды, ниже травы, հիմա տեսեք ինչ արդարացնում է ձեր վստահությունը։ Դա ամենամեծ, ամենաերկար ժամկետը, որը եղել է մի կուսակցություն իշխանություն, դուք եք եղել։ Վերջ։ Վերջ։ Մյուս խնդիրը։ Այո, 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 այսինքն դուք 15 տարի իշխանություն եք եղել, բայց սենց վիճակում եք հասցրել երկիրը։ Կոռուպցիա, հիմա չեք ուզում պայքարեք, դե ոնց պայքարեք։ Վիշինսկին մի հատ խոսք են, չէ՞, ասում, ասում են քննչական գործողությունների արդյունքում պետք է զգույշ լինես, որ քո վրա դուրս չգաս։